Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը կարծում է Գազպրոմ Արմենիան 2019 թվականին գազի գնի բարձրացման հայտ չի ներկայացնի, չնայած ռուսական լրատվամիջոցների հակառակ պնդումներին։ 2019 թվականի հունվարի 1-ից Հայաստանը ռուսական գազը ստանում է $165, $15 թանկ նախկինից, բայց Գազպրոմ Արմենիայի խնայողությունների հաշվին սպառողները գազը ստանում են նախկին $150 գնով։ Բաղրամյանը չի կարող ասել, գազի այս սակագինը կպահպանվի նաև 2020 թվականին, թե ոչ։ Քանի որ բանակցությունները որևիցե կողմ չի ասել, որ ավարտված են, չեմ կարծում, չէ՞, որ որևիցե վերջնական լուծում արդեն կա։ Մամուլ ընդհանրը ենթադրություններ ան։ Ռուսաստանի նախագահի միջազգային հարցերով օգնական Սերգեյ Պրիխոտկոն դեռևս ապրիլին ասել էր, թե մինչև հուլիսի 1-ը Երևանն ու Մոսկվան պետք է պայմանավորվեն, թե նոր գնի, թե մինչև 2030 թվականը գազի մատակարարման ընդհանուր սխեմայի շուրջ։ Արդյոք բանակցությունների վերջնական ավարտը պայմանավորված է հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Հայաստան կատարելի կայցով։ Բանակցությունները մի քանի փուլով են ընթանում, այն փուլով, որ ներքին շուկայում ձևավորվող սակագների վերաբերյալ բանակցությունները կարծում եմ որևիցե կապ չունեն Ռուսաստանի նախագահի այցի հետ, դրա հետ կարելի է ավելի կապվել ավելի շատ սահմանին գազի գնի ձևավորման հարցը։ Սահմանի հետ կապված բանակցություններում ես չեմ մասնակցում։ Իսկ ներքին գնի շուրջ բանակցությունը Գազպրոմ Արմենիայի հետ Բաղրամյանը գնահատում է արդյունավետ ու կառուցողական։ Սահմանին $165 ստացվող գազը Գազպրոմ Արմենիան սպառողին հասցնում է $290։ Փորձում ենք օպտիմալացնել Գազպրոմ Արմենիայի ծախսերը, ասաց Բաղրամյանը։ Ենթադրենք դրական փոփոխություն են կարել, օրինակ գազի մատակարարման և օգտագործման կանոններում, որը կարող է բերել նաև որոշակի ծախսերի օպտիմալացման։ Այդ բոլորի համատեքստում նաև այդ բանակցություններն արվում են, այն ներդրում են ծրագրերը, որոնք իրենք նախատեսում են, և այս պահին նախարարության հետ քննարկվում է մինչև 2030 թվականը գազամատակարարման ամբողջ սխեման, այդ ներդրումները նույնպես բերում են որոշակի արդյունքների, որը մի կողմից բերելու է որոշակի ծախսային շահույթի մաշվածության ավելացման, բայց նաև կրճատելու է կորուստներ, կրճատելու է շահագործման պահպանման ծախսեր։ Այսինքն այս համատեքստում ամբողջ այդ պրոցեսը հիմա բանակցվում է և վերջնական արդյունքների մասին հանգիստ տեղի։ Օրերս թեմային անդրադարձել է նաև ռուսական լրատվամիջոցները։ Ռուսական գազետան «Գազային պատերազմ Հայաստանը» հարցակում է սկսել Գազպրոմի դեմ վերնագրով հոդվածում, գրում է, թե Հայաստանը սկսել է ճնշել Գազպրոմ Արմենիային, բայց միևնույնն է, գազի գնի նվազում սպասել պետք չէ։ Հոդվածագիրը ամենայն հավանականությամբ նկատի ունի հունիսի 5-ին Գազպրոմ Արմենիայի նկատմամբ կիրառված 10 միլիոն դրամի չափով տուգանքը, որը Գազպրոմից որակել էին ոչ իրավաչափ։ Ընկերության հանրային կապերի ծառայությունից Միքայել Հարությունյանը ազատությանը փոխանցեց, որ այս փուլում այդ գնահատականից բացի ոչինչ չեն ուզում ասել։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանն էլ ասում է, տուգանքը գազի գնի հետ կապ չունի։ Որևիցե մեսիջներ դրանով չեն կարող ուղղվել, որովհետև դրանք էլի կրկնում են ունեն պարբերական բնույթ։ Դրանից մեկ շաբաթ է 10 օր առաջ եղել է նախազգուշացում, որը նույնպես դուժի տեսակ է ստորենքի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ չէ, որ հայտարարել է, թե չպետք է լինի գազի գնի մեծ տարբերություն Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներում, Մոսկվան սակայն գոնե հրապարակային գազի գինն իջեցնելու պատրաստակամություն չի հայտնում։